Հայաստանի կառավարությունը չի մեկնաբանում վարչապետ Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությունը, որ հայ ժողովուրդը Ղարաբաղյան խնդրի կարգավորման հարցում պատրաստ է մինչև անգամ ցավոտ փոխզիջումների։ Վարչապետի մամուլի խոսնակ Մանե Գևորգյանը Factor TV-ի հետ զրույցում ասաց. «Սովորաբար չի մեկնաբանում վարչապետի ելույթները և բնական համարեց այն, որ մարդկանց մոտ հարց է առաջանում, թե Նիկոլ Փաշինյանը ցավոտ փոխզիջումներ ասելով ինչ նկատի ուներ»։ Հիմա ես ուզում եմ մենք շատ հստակ պատասխանենք մի հարցի. Հայ ժողովուրդը պատրաստ է արդյոք փոխզիջումների։ Ես կարծում եմ, որ այո, հայ ժողովուրդը պատրաստ է փոխզիջումների։ Ես կարող եմ ասել, որ հայ ժողովուրդը նույնիսկ մենք պատրաստ ենք նույնիսկ ցավոտ փոխզիջումների։ Բայց արդյոք հայ ժողովուրդը պատրաստ է կապիտուլյացիայի։ Ես կարծում եմ, որ հայ ժողովուրդը ոչ մի պարագայում պատրաստ չէ կապիտուլյացիայի։ Եվ հայ ժողովուրդը պետք է, ինչքան էլ սա անհնար է թվում մեր սահմանափակ ռեսուրսների տրամաբանության մեջ, հայ ժողովուրդը պետք է ռեսուրսներ գտնի դիմակայելու և իր իրավունքները պաշտպանելու։ Նիկոլ Փաշինյանի թիմակից ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը խորհրդարանում անդրադառնալով Factor TV-ի հարցին, թե վարչապետն ինչ նկատի ուներ, ցավոտ փոխզիջումներ ասելով նշեց. Խոսքն այն մասին է, որ մենք մշտապես պատրաստ ենք եղել բոլոր տեսակի բանակցություններին, իսկ այս պահին դրանք սպառված են։ Խոսքը գնում է նրա մասին, որ մենք մշտապես պատրաստ ենք եղել բոլոր տեսակի բանակցությունների և բանակցությունների ընթացքում, եթե կար կամ կլիներ որևիցե առաջարկ, որը որ մեր համար ընդունելի կլիներ, դա կդրվեր Հայաստանի Հանրապետության Արցախի ժողովրդի քննարկմանը, և փաստը այն է, որ նույնիսկ նմանատիպ առաջարկներ չեն եղել ու չկան ու չեն կարող լինել այս փուլում, ցավոք սրտի, այլևս այդ բանը սպառված է, այդ խոսակցությունը սպառված է։ Հստակեցմանը, արդյոք խոսքը տարածքների փուլային հանձնման մասին է, Ալեն Սիմոնյանը պատասխանեց. Եթե խոսքը դրա մասին լիներ, դրա հետ կապված արդեն փաստաթուղթը պատրաստ էր, կարելի ասել, այդ բանակցությունները արդեն երկար գնացել էր, այդ խոսակցությունը կշարունակվեր, եթե խոսքը դրա մասին լիներ։ Ըստ քաղաքագետ Ստյոպա Սաֆարյանի, Նիկոլ Փաշինյանը ցավոտ փոխզիջումներ ասելով նկատի է ունեցել հենց Լավրովյան պլանը՝ տարածքների փուլային հանձնում և զորքերի փուլային դուրսկերում։ Սակայն քաղաքագետը նշում է, որ վարչապետի ելույթի հասցեատերը միջազգային հանրությունն է, ոչ թե ներքին լսարանը։ Դրա հասցեատերը հայ հասարակությունը չի, որ ժողովուրդ պատրաստ եղեք ցավոտ փոխզիջումներին։ Վարչապետը նման կոչ չի արել, որտեղ այդ ցավոտ փոխզիջումների հարցը քննարկող էլ չկա։ Ինքը նախադասության շարունակության մեջ ասում է, որ Ալիևը դա չի քննարկում։ Ըստ Սաֆարյանի, վարչապետը միջազգային հանրության ուշադրությունն է հրավիրել այն հանգամանքի վրա, որ Ադրբեջանն արդեն երրորդ անգամ խախտում է մարդասիրական հրադադարի ռեժիմը, իսկ Բաքվի միակ նպատակը Արցախի կապիտուլացիան է։ Քաղաքագետը նշում է, Փաշինյանը նկատի է ունեցել այն, որ Ալիևի նման քաղաքականության պարագայում, եթե անգամ հայկական կողմը պատրաստ լինի ցավոտ զիջումների, այն հնարավոր չի լինի իրականացնել։ Ինքը հասկանում է, ինչ են քննարկելու։ Հայաստանը, որ հարգել է հրադադարը, Հայաստանը, որ հայկական կողմը պահպանել հրադադարը, չի խախտել հրադադարը, և հայկական կողմը, որ այս պատերազմում պաշտպանվող կողմը, ոչ թե ագրեսոր, հայկական կողմը, որ մշտապես հայտարարել է փոխզիջումների մասին, չի կարող ընդունելի համարել հենց հրադադարի խախտումից հետո Ալիևի հայտարարությունները, որ ինքը շարունակելու է Արցախի կապիտուլացիան հետապնդել։ Սա է իր մեսիջը, որ ես կարդում եմ։ Այն կրկնում եմ, անհաջող ձևակերպված։ Քաղաքացու որոշում կուսակցության անդամ Գարեգին Միսկարյանը այն կարծիքին է, որ վարչապետն այս հայտարարությամբ ցանկանում են գծել, որ հրադադարը խախտողներին պետք է փնտրել հակառակ կողմում։ Ես կարծում եմ, վարչապետի այդ հայտարարությունը այդ խոսքը ավելի շատ ուղված էր արտաքին լսարանին, որտեղ, եթե հիշում եք, դրանից ժամեր հետո պիտի ԱՄՆ-ի նախագահը, որտեղ Մինսկի խմբի համանախագահ է, հայտարարություն աներ կախված հրադադարի խախտման հետ, և վարչապետ դրանով ցանկանում էր ասել, որ մենք որպես հակամարտող կողմ շահագրգռված չենք հրադադարը խախտելու, դրանով իսկ ցույց տալով, որ կանխալ ասելով, որ հրադադարի խախտման մեղավորները փնտրվեն հակառակ կողմում։
Միսկարյանի համար պարզ չէ, թե վարչապետը ցավոտ փողզիջում ասելով ինչ է նկատի ունեցել։ Ցանկացած փողզիջումը կարծում եմ ցավոտ է։ Դժվար է հիմա ասել իմ համար գնահատել, թե կոնկրետ վարչապետը ինչ նշանակ, ինչ նկատի ուներ ցավոտ ասելով։ Իմ համար բոլոր տեսակի տարածքային զիջումներն էլ ցավոտ են։ Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունից մեկ օր անց Հանրային խորհրդի նախկին նախագահ Վազգեն Մանուկյանը հանդես եկավ վարչապետի հրաժարականի պահանջով։ Նա նշել էր, որ այս կառավարությունը պետք է հրաժարական տա բանակին հանձնելով ողջ իշխանությունը, ընդ որում դա պետք է անի կամավոր առանց ցնցումների, որոնք կարող են կործանարար լինել։ Ժամեր անց Հայաստանի պաշտպանության նախարարությունը և զինված ուժերի գլխավոր շտաբը հանդես եկան հայտարարությամբ, խստորեն են դատապարտելով առաքտիչ հայտարարությունները և դա գնահատելով որպես Հայաստանի Հանրապետության քաղաքական ղեկավարության և զինված ուժերի միջև հակասություններ սերմանելու փորձ։ Պաշտպանական գերատեսչությունների հայտարարությունում ասված էր, որ ռազմական դրության պայմաններում Հայաստանի զինված ուժերը հավատարիմ են օրենքով նախատեսված աստիճանակարգությանը և շարունակելու են անվերապահորեն կատարել Հայաստանի Գերագույն Հրամանատարի կառավարության և Պաշտպանության նախարարի հրամաններն ու որոշումները։